Քանի որ հարցը հիվանդության կորոնավիրուսի մասին է, մենք շատ քաղաքացիներ խնդիր ընկալում են որպես առողջապահական կամ հիվանդանոցային կարողությունների խնդիր, բայց խնդիրը դա չի, որովհետև եթե այո, հիվանդանոցային կարողությունները ծավալվում են, վերակենդանացման տեղերը շատանում են, թթվածնով հիվանդանոցային տեղերը շատանում են, բայց դա չի կարող անվերջ ծավալվել, եւ մյուս կողմից էլ այսօր Հայաստանը չենք կարող նաեւ ամբողջ առողջապահական հզորությունները ծառայեցնել բացառապես կորոնավիրուսային հիվանդությանը, որովհետև մարդիկ կներեք այս ընթացքում ինֆարկտել են ստանում, այլ հիվանդություններով նույնպես հիվանդանում են եւ նրանց էլ պետք է բուժօգնություն տրվի։ Եվ եթե մենք այս թվերը չպակասացնենք, մեկա մի X պահի կծավալվենք մի X պահի ուղղակի ծավալվելու տեղ չի լինի, խնդիր կառաջանա զրոյից նոր հիվանդանոց կառուցելու, որը պետքա տևի 3 տարի կամ մի տարի կամ 2 տարի։ Այնպես որ խնդիրը առողջապահական համակարգից դուրս մեր գործողությունների էֆեկտիվության մեջ է, որը էլի նույն խնդիրն է. Կրել դիմակ, պահպանել սոցիալական հեռավորություն եւ ախտահանել ձեռքերը։ Եվ այս առումով մենք պետքա մեր ուժերը կենտրոնացնենք դրա վրա։ Հիվանդանոցներից դուրս հանրային կյանքում, բակերում, ես համաձայն եմ, ասես շքամուտքերում, մանավանդ ասում եմ, գիտենք, որ մենք վաղեմի սովորություն կա Երևանում, երբ որ շքամուտքերում սուրճի ըմպումներ, սուրճախմություն է կազմակերպում, շփում է, որը շատ սիրելի եւ կոլորիտային սովորություն է Երևան քաղաքի եւ ոչ միայն Երևան քաղաքների համար։ Բայց այսօր մեր իմիջայլոց, ես երկար էի մտածում, պարոն Թորոսյան, այդ թվում, թե ինչն է պատճառը, որ վարակված կանանց թիվը ավելի մեծ է, քան տղամարդկանց, դրա համար կա երկու պատճառ, մեկը որ տեքստիլի ոլորտից եկողներ, բայց այս հանգամանքը նույնպես կարծում եմ էական դեր է խաղում, որովհետև կանայք հատկապես այդպիսի ներ շենքային շփումներում հատկապես իրենք առավել ակտիվ են լինում, եւ մենք պետք է ուշադրություն հրավիրենք այս խնդրի վրա։ Պարոն Գևորգյան, այնուամենայնիվ մենք դիմակների շուկայում ինչ, եթե կարելի ավելի կոնկրետացրեք, այսօր նախ ինչ վիճակ ունենք եւ ինչ ենք սպասում։ Պարոն վարչապետ, ուրեմն խոշոր դեղատնային ցանցերում տեղական դիմակի գինը 100 դրամ է, իսկ ներմուծվածը մինչև 150 դրամ է հասնում։ Ես ամենաշատ օգտագործվող դիմակի մասին եմ խոսքը, երաշալ դիմակի մասին է խոսքը գնում, ավտոմատ այդ ապարատների միջոցով այսօր նոր խմբականակը որ ստանանք, արդեն մեծածախի գինը նվազը դարձել է 60 դրամ, ընդ որում տեղական արտադրության երկու ընկերությունն է գինը իջեցրել են։ Նոր խմբականակը, երբ որ ստացանք, կդառնա երկու ատը առավելագույնը 150 դրամ, այսինքն մեկ դիմակը 70-75 դրամի շրջանակներում կծախվի, դրանք ստերիլ փաթեթավորված են, նաև հարմար են օգտագործման տեսանկյունից, բացի այդ կարծում եմ այս ամիս մենք ավարտենք վարույթը բոլոր խոշոր տեղատնային ցանցերի, ինչպես մեծածախ, այնպես էլ մանրածախ ոլորտում, եւ եթե չարաշահումները հաստատվեն, այն գերիշխող դիրքի չարաշահումները հաստատվեն, ապա դրանք նաեւ պատասխանության կենթարկվեն, բայց ելի կրկնում եմ, որ չկա նման երևույթ, ամենայն պատասխանությամբ հայտարարում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում առկա է եղել ներմուծված կամ արտադրված 20 դրամանոց դիմակ, որը վաճառվել է 200-220 դրամով, նման բան բացառում եմ, չկա որևէ թիվ։ Այո, ժամանակին դիմակները եղել են 20-30 դրամ, բայց ներմուծման արժեքն է ցածր եղել, համաշխարհային դիֆիցիտի պատճառով դիմակի գները բարձրացել են, որում Հայաստանը իր, մենք նաև ամբողջ տարածաշրջանն ենք ուսումնասիրել գնային սեգմենտով, այլ երկրներում մեզանից բարվոք վիճակ չի, միանշանակ Վրաստանում մի փոքր ավելի էժաններ, դա էլ էլի, բայց քանակները չկային այդ ծավալով։ Հանեցեք, պարոն Թորոս։ Պարոն վարչապետ, արդ ուզում եմ օգտագործել դիմակների մասին երկու բառ ասել։ Տեսեք, մենք որ
սկսեցինք խնդրել մեր քաղաքացին, հետո պարտադիր դարձրեցինք դիմակ կրելը, նաև հավելեցինք, որ եթե կան ֆինանսական դժվարություններ, ապա առնվազն խնդրում ենք ձեզ օգտագործեք տնային օգտագործման դիմակներ, որը սակայն երբեք չի կարող փոխանել բժշկական դիմակներին։ Սակայն հիմա մենք տեսնում ենք, որ նաև մոդայիկ է դարձել, կտորե դիմակներ կրել է։ Ես խնդրում եւ կոչ եմ անում առնվազն մեր բոլոր գործընկերներին, այդ թվում այստեղ ներկա, կտորի դիմակներ չկրել, եթե հնարավոր է կրել սովորական բժշկական դիմակ, որտեղ նա մի քանի անգամ ավելի է պաշտպանում, նույնը մեր մյուս քաղաքացիներին, այսինքն կտորի դիմակի ալտերնատիվ լինելը միայն պետք է ֆինանսական միջոցների բացակայությունը կարծիքով պայմանավորված լինի եւ ոչ թե գեղեցկությամբ, հարմարավետությամբ կամ այլ պատճառներով։ Դա շատ կարեւոր է հատկապես այն քաղաքացիների պաշտպանել համար, որոնք որ ավելի խոցել են, նույնիսկ ԱՀԿ-ն ասում է, որ եթե 60-ից բարձրես եւ խոցելի խմբում ես, պարտադիր կրի բժշկական դիմակ, երաշերտ, որը պաշտպանում է ջրի կաթիլները դուրս գալ եւ ներս գալուց, արտաշնչելիս եւ փրշտալիս կամ հազալիս։ Այնպես որ կարծում եմ, որ այս հաղորդագրությունը պետք է շատ հստակ տրվի։ Շնորհակալություն։